Մայրսեն են որ քո առաջամուսին ադրբեջանցիա եւ կոտրան ադրբեջանցու սա ասենք ես ոչի բան դեմ չունեմ իմ քինը կարող լինել ադրբեջանցի եթե լավ աղջիկ է ասենք ինչու ոչ եւ ի վերջո բոլոր կարայք նույն բան ունեն ասենք նույն կառուցվածքը նույն մի քիչ են կոն կամ մի քիչ եթե լավ կինա իսկ ինչու ոչ ես ռասիստ չեմ իհարկե նույնն է կարամ տղամարդկանց մասին ասեմ բայց իսկապես ադրբեջանցի է ահա ընտիր Սերգեյ Դանիելյանին շնորհակալություն մարդավարի զրույց Նարինե Աբգարյանի հետ հա թարմ տեսանյութը երկու ժամ առաջ արել հələ որ ես սկիզբն եմ նայել երրորդ րոպենա շատ ընտիրա շատ քիչ մարդիկ sense անկեղծություն ու համարձակություն կունենան ու սա ցիվիլ մարդու նույնչ ասեմ նշան է էլի հա որ էթնոսը ազգությունը կրոնը ռասան կապ չունեն դաժո սերական կողնորոշումը հա կարաս հետերո մարդու հետ ամուսնանաս կարաս բի մարդու հետ ամուսնանաս եւ այլն եւ այլն So, ուղղակի ապրի Սերգեյ Դանիելյանը, շնորհակալություն իրան, այս իր անկեղծության համար, որովհետև հայուգենական ճահիճում վախահեն, ռասիզմի, ֆաշիզմի մեջ կորած մեր իրականության մեջ, եզակի անհատներ են, որ կարան սենց հայտարություններ անեն, so, շատ շնորհակալություն եւ մահ, ընտիր, որակի անկեղծություններ։